Բարև ձեզ, 21-րդ դարում Փարիզի պես մեծ մեգապոլիսում ամեն ինչ շատ արագ է ընթանում, սակայն արագությունը հարաբերական հասկացողություն է, մանավանդ Ֆորմուլա 1-ի պիլոտի համար, աշխարհահռչակ ֆրանսիացի ավտոմրցավարորդ Նիկոլա Մինասյանի հյուրն ենք։ Նիկոլա Մինասյան, հանրահայտ ավտոմրցավարորդ, Ֆորմուլա դասի բազմաթիվ մրցաշարերի մրցանակակիր, մարզիչ, նոր մրցարշավային ավտոմեքենաների փորձարկող պիլոտ։ Նիկոլա, ձեզանով կարելի է աշխարհագրություն սովորել, հա, դուք հայ եք, ծնվել եք Ֆրանսիայում, աշխատում եք Անգլիայում, ձեր մայրը իտալուհի է, պատմեք ձեր ընտանիքի, ձեր արմատների մասին։ Հորս կողմից զտարյուն հայ եմ։ Ճիշտ է, մայրս իտալուհի է, սակայն ընտանիքս սերտորեն կապված է հայկական արմատներին։ Հայկական կողմի ընտանիքս շատ մեծ է։ Հայրս 6 եղբայր ու 1 քույր ունի։ Ունեմ տատու պապ։ Հիշում եմ, թե ինչպես էինք բոլոր ազգականներով միշտ հավաքվում Զատկի և Սուրբ Ծննդյան տոներին, համտեսում բոլորիս հայտնի հայկական համեղ կերակուրները։ Ամեն անգամ կարծես մեծ հանդիսություն լիներ, և ընտանիքում միշտ հայկականներ գերիշխում։ Իսկ ձեր նախնիները երբ են տեղափոխվել այս երկիր, ինչով են զբաղվել, մինչ այստեղ գալը, այստեղ գալուց հետո։ Հայաստանում ապրելու տարիներին նախնիներս շատ ծանր կյանք են ունեցել, դե նրանք ցեղասպանություն էին տեսել։ Փախչելով Թուրքիայից եկել են Ֆրանսիա ու հաստատվել Մարսելում։ Ապրել են փախստականի կարգավիճակում և միայն 1950 թվականին են ստացել ֆրանսիական քաղաքացիություն։ Արևմտյան Հայաստանից են եկել նախնիները, որտեղ են ապրել։ Տատիս կողմը Մուշից էր, իսկ պապիս ընտանիքը Բիթլիսից։ Իսկ ձեր հայրը ինչով է զբաղվել արդեն Մարսելում։ Mon père il travaillait dans les travaux publics. Հայրս շինարարության ոլորտում էր աշխատում։ Նա նաև էքսկավատորներ էր վերանորոգում։ Պապս նույնպես շինարարության ոլորտում էր աշխատում։ Նա Աֆրիկայում խոշոր կառույցների շինարարությանն է մասնակցել։ Շատ հաճախ էր գնում Աֆրիկա։ Լավ, իսկ ձեր կարիերան ինչպես ձևավորվեց։ Ցավոք, ես դպրոցում շատ վատ եմ սովորել։ Ծնողներս գիտակցում էին, որ ուսումը իմ բանը չէ ու ցանկանում էին ինձ գոնե ինչ-որ արհեստ սովորեցնել։ Ամրանը հայրս հաճախ ինձ իր հետ շինհրապարակ էր տանում։ Նրա հետ միասին աշխատում էի մի քանի ֆրանկ վաստակելու համար։ Մի օր շինարարությունում տղաներից լսեցի, որ կարտինգի մրցույթ է անցկացվելու։ Որոշեցի մասնակցել ու բոլորի համար անսպասելիորեն հաղթեցի։ Որպես մրցանակ ինձ նոր մեքենա տվեցին։ Հենց այդ մեքենայով էլ ես սկսեցի իմ առաջին քայլերը ավտոսպորտում։ Նիկոլա Մինասյանը հաջող է հանդես եկել բաց անիվներով բոլիդների համար նախատեսված ֆորմուլայի բոլոր սերիաներում։ Նա ֆորմուլա 3000-ի փող չեմպիոն է, Ֆրանսիայի ֆորմուլա 3-ի արծաթե մեդալակիր։ Այս մրցաշարում 3 անգամ հաղթող է ճանաչվել։ Ֆորմուլա 3-ի բրիտանական առաջնությանը 7 հաղթանակ է արձանագրել։ Ֆորմուլա Ռենոյում զբաղեցրել է 2-րդ տեղը։ Ռենո Կլիո մրցաշարի գավաթակիր, Լեման 24 ժամ մրցաշարի բազմակի մրցանակակիր, հին ավտոմրցավազքային մեքենաների ասկար ռալիի հաղթող։ Մինասյանը դիմաց կունության ավտոմրցաշավերում անգերազանցելի Պերկարոլո լեգենդար թիմի անդամ է եղել։ Եղել է Պեժո ընկերության պիլոտ, խորհրդատվություններ է տալիս Պեժո գործարանի մասնագետներին մրցավազքային ավտոմեքենաների նոր մոդելների ստեղծման գործում։ Ավտոմրցաշավից բացի զբաղվում է նաև տենիսով և ֆուտբոլով։ Ընտանիքում առաջին մեքենան ինչ մեքենա էր։ Սիտրոեն էր, շատ թույլ շարժիչ ուներ։ Հայրիկը երբ բանալին առաջին անգամ վստահեց ձեզ։ 14 տարեկանում։ Մինչև այդ մեքենան գողացել եք, չէ՞, երևի հայրիկից ճիշտ ասեք։ Ուի։ Այո, երբ հայրս տանը չէր, մեքենան հաճախ վերցնում էի և այգում ետ ու առաջ քշելով զվարճանում էի։ Այդ տարիքում արդեն գիտեիք, որ դուք ուզում եք դառնալ մրցավարորդ։ Ճիշտ որ ասեմ, երբևէ մրցարշավոր դառնալու ցանկություն չեմ ունեցել, պատահաբար ստացվեց։ Այս սպորտաձևին լուրջ սկսեցի վերաբերվել 17 տարեկանում, փոքրինչ ուշ էր իհարկե, սովորաբար ավելի երիտասարդ տարիքում են սկսում։ Դե իմ դեպքում դա մի քիչ էլ բախտի բան էր, եթե ես պատահաբար չիմանայի կարտինգի այդ մրցույթի մասին, եթե չհաղթեի, եթե մեքենա չստանայի որպես մրցանակ, եթե այդ մեքենայով մրցույթների չմասնակցեի, հազիվ թե այժմ դուք ինձ հետ հիմա զրուցեիք։ Իսկ ինչ-որ մասնագիտություն հասցրեցիք ձեռք բերել, թե հենց դա է ձեր միակ մասնագիտությունը։ 15 տարեկանում ուսումս թողեցի և սկսեցի աշխատել շինարարությունում որպես որմնադիր։ Պատ էի շարում, տներ կառուցում, սակայն երբ բացահայտեցի այս սպորտաձևը, այն ինձ ավելի գրավիչ թվաց, քան ցեղ ծեփելը։ Ես սկսեցի լրջորեն զբաղվել ավտոսպորտով։
j'ai fait du sport automobile. Դե վատ շարելը երևի այդքան դժվար չի։ Մեքենա վարելը ավելի դժվար է, երբ խոսքը գնում է Ֆորմուլա 1-ի մեքենայի մասին։ Ես միշտ կրկնում եմ, որ եթե ինձ հաջողվել է դառնալ հայտնի մրցարշավորդ, լավ փող վաստակել դրանով, ապա դա ոչ այնքան իմ շնորհքն է, որքան հաջող ձևավորված հանգամանքների։ Իմ բախտը միշտ բերել է։ Դե ես էլ ձգտել եմ օգտագործել բոլոր այն հնարավորությունները, որը ինձ ճակատագիրն է ընձեռել։ Ես երջանիկ սպորտսմեն եմ, արշավել եմ Ֆորմուլա 1-ով, ճամփորդել եմ աշխարհով 1, կարծում եմ բոլոր մասնագիտություններն էլ արժանի են հարգանքի, սակայն երբեմն մտածում եմ ինչքան բան կկորցնեի կյանքում, եթե շարունակեի մինչ օրս պատ շարել։ Նիկոլա, ինչ է պետք այդ ասպարեզում հաջողության համար։ Ինչից է պետք սկսել, որը պետք է լինի երկրորդ, երրորդ, չորրորդ քայլ։ Նախ պետք է օգտագործել այն հնարավորությունը, որ կոնկրետ պահն է քեզ տալիս։ Իմ սպորտային կարիերայում մեծ դեր ունեցավ Էլֆ Պետրոլիում ընկերությունը, որն ինձ հովանավորեց և հնարավորություն տվեց ավելի հմտանալու և կայանալու որպես պրոֆեսիոնալ մրցարշավորդ։ Դե դուք գիտեք, որ ֆինանսական առումով ավտոսպորտը շատ թանկ սպորտաձև է։ Սկզբում Էլֆի հովանավորությամբ ես կարողացա կարտինգով զբաղվել և մասնակցել Ֆորմուլա Ռենոյի և Ֆորմուլա 3-ի մրցույթներին։ Այնուհետև տեղափոխվեցի Անգլիա մասնակցելու Ֆորմուլա 3000-ին, հետո Ֆորմուլա 1-ին։ Աշխատել եմ որպես փորձարկող վարորդ Բար Հոնդայի և Վիլյամսի համար, հետո տեղափոխվեցի Միացյալ Նահանգներ, որպեսզի մասնակցեմ Ինդիքարին, որից հետո նորից վերադարձա Եվրոպա և մասնակցեցի Լեման 24 ժամ հայտնի մրցարշավին։ 14 անգամ մասնակցել եմ, Լեմանը իմ կարիերայի կարևոր մասն է։ Նիկոլա Մինասյանի թերևս ամենադժվար մրցաշարը Լեման 24 ժամն է եղել։ Դա դիմացկունության ամենահին և ամենահեղինակավոր ավտոմրցավազքն է այժմ գործողներից։ Մրցումները անց են կացվում 1923 թվականից ամեն տարի Ֆրանսիայի Լեման քաղաքից ոչ հեռու։ Երեք պիլոտից բաղկացած թմի նպատակն է դիմանալ անիվների վրա 24 ժամ և հաղթել։ Այդ ժամանակի ընթացքում պիլոտներին շատ քիչ ժամանակ է տրվում սնվելու և սանիտարական պրոցեդուրաների համար։ Ամենամեծ նվաճումները Նիկոլա Մինասյանը ունեցել է Ֆորմուլա 3 սերիայի մրցույթներում։ Ավտոսպորտի հիերարխիայում մրցավազքային այս դասը երկրորդ տեղն է զբաղեցնում Ֆորմուլա 1-ից հետո։ Ֆորմուլա 3-ի մրցույթները տեղի են ունենում մի քանի երկրում և չունեն միասնական առաջնություն։ Մինասյանը մասնակցել է Ֆորմուլա 3-ին Ֆրանսիայում, Մեծ Բրիտանիայում, Միացյալ Նահանգներում։ Մինասյանը մրցանակային տեղեր է զբաղեցրել նաև Ֆորմուլա 3000-ի մրցաշավերում։ Այդ սերիան ժամանակին դասվել է Ֆորմուլա 3-ից բարձր և զիջում էր միայն Ֆորմուլա 1-ին։ 2009 թվականից այն գոյություն չունի։ Մեր հայրենակիցը մնաց այդ դասի մրցույթների պատմության մեջ որպես լավագույն պիլոտներից մեկը։ Բնական է, այս ասպարեզում շատ-շատ բան է կախված հովանավորից, թե հովանավորի շահը պարզ է որն է։ Ինչ գումար են ծախսում սովորաբար հովանավորները այդ ձեզ նման մրցավարորդին պահելու համար, որպեսզի դուք չփախնեք ուրիշին մոտ։ Իմ արձանագրած արդյունքներից հովանավորները զգոհ են եղել, քանի որ միշտ շատ բարձր ցուցանիշներ եմ ունեցել։ Սակայն հովանավորին հետաքրքրում են ոչ միայն մրցարշավորդի գերազանց արդյունքները, այլև նրա հրապարակային լինելը։ Կարևոր է, որ մարդիկ նրան սիրեն, որ լրատվամիջոցները ցանկանան նրա անձին հաճախ անդրադառնալ։ Մրցաշավորդին ֆինանսապես աջակցող ընկերությունները օգտագործում են նրա պատկերը իրենց ապրանքը գովազդելու համար։ Մրցաշավորդը բրենդի դեմքն է դառնում, և եթե բրենդի դեմքը սիրված մարդ է, ուրեմն ընկերության գործերը լավ կգնան։ Լավ մրցարշավորդի համար հովանավորները միլիոններ են ծախսում։ Օրինակ, Ֆորմուլա 3-ի մի սեզոնը 450 000 եվրո արժե։ Ես դրան 3 անգամ եմ մասնակցել։ Այսինքն գրեթե 1.5 միլիոն եվրո միայն դրա վրա եմ ծախսել։ Ֆորմուլա 3000-ը ավելի թանկ հաճույք էր, 550 000 եվրո։ 3 տարի շարունակ մասնակցել եմ Ֆորմուլա 3000-ին։ Դե իսկ երբ հասնում ես Ֆորմուլա 1-ին, արդեն սկսում ես աշխատավարձ ստանալ։ Սակայն ես իմ աշխատավարձը ստանում էի որպես մարզիչ աշխատավարձ, իսկ Էլֆը հովանավորում էր իմ կարիերան։ Նիկոլա, դուք հաշվել եք, քանի մեքենա եք կոտրել և ինչ վնաս եք դրանով հասցրել։ Բնական է, առանց դրա հնարավոր չի։ Շատ մեքենաներ եմ ջարդել։ Տարի չի եղել, որ գոնե մի վթար տեղի չունենա։ Առանց դրա հնարավոր չէ։ Ամենավտանգավոր վթարը եղավ Միացյալ Նահանգներում Ինդիքարի մրցույթի ժամանակ։
Սարսափելի մեծ արագություն էի հավաքել։ Սլանում էի ժամում 350 կիլոմետրից արագ։ Շատ լուրջ վթար տեղի ունեցավ։ Մեջքս կոտրեցի, բայց հենց որ ապակինվեցի, կրկին բոլիդի ղեկին էի։ Ֆիզիկական վնասվածքների թիվը արդեն կորցրել եմ։ Անվնաստեղ վրաս չի մնացել։ Բոլոր ոսկորներս կոտրված են։ Դե վնասվածքներ բոլոր սպորտաձևերում էլ լինում են, բայց մեզ մոտ ավելի հաճախ է լինում։ Ավտոմրցավազքով զբաղվողների մոտ ամենախոցելին մեջքն է, միշտ խնդիրներ են առաջանում։ Ինչ մեքենա եք դուք վարում սովորական կյանքում։ Առհասարակ այնքան էլ տարված չեմ սովորական մեքենաներով։ Ես աշխարհի ամենագեղեցիկ մարզական ավտոմեքենաներն եմ վարել, որոնց ֆոնի վրա ամենահիասքանչ դիզայնով սեդաններն ու հեչբեքները ոչինչ են։ Ինձ շատ են դուր գալիս Լեման 24 ժամ մրցույթի մեքենաները, դրանք ամենագեղեցիկն են։ Իսկ որպես կենցաղային փոխադրամիջոց վարում եմ առաջին սերիայի BMW, շատ համեստ փոքրիկ մեքենա է, ընդ որում բավականին հին, օգտագործված մեքենա եմ գնել։ Պարադոքսալ է, օրինակ դա ինձ զարմացրեց։ Նիկոլա, իսկ դժվար չի այդ ֆորմուլայից հետո նստել սովորական մեքենայի ղեկին, երբ 350 կիլոմետր ժամ էիր վարում, իսկ հետո պետք է հետևես արագությանը, որպիսի հանկարծ 90-ից արագ չվարես։ Ձեզ հաճախ են տուգանում արագությունը անցնելու համար։ Կատաստրոֆ։ Ահավոր է, սովորական ճանապարհներին վարելիս շատ եմ դժվարանում, չեմ կարողանում կենտրոնանալ։ Հաճախ մեծ արագություն եմ բացում։ Դե ես վարժվել եմ արդեն, չեմ կարող դանդաղ վարել։ Երբեմն քաղաքում այնքան արագ եմ վարում, առանց ինձ հաշիվ տալու, որ հետո ինքս եմ զարմանում։ Դե դուք կռահում եք, թե արագ ասելով ես ինչ կարող եմ նկատի ունենալ։ Արագության մասին իմ ու ձեր պատկերացումները, կարծում եմ, բավականին տարբեր են։ Ինձ համար արագը դա ժամում 180 կիլոմետրից բարձրն է։ Իհարկե, ինձ շատ հաճախ են տուգանում, վարորդական վկայականիս մեջ ազատ տեղ չի մնացել, սակայն անհամեստորեն կարող եմ ասել, որ ավտովթարներ ընդհանրապես չեմ ունեցել։ Գիտեք, որն է ամենավտանգավոր պահը։ Երբ մրցավազքից հետո մարզական մեքենայի ղեկից տեղափոխվում եմ իմ BMW-ի ղեկին ու տուն եմ գնում։ Այդ ժամանակ դանդաղ վարելը ինձ համար ամենաահավոր պատիժն է։ Որքան էլ ինձ զսպեմ, միևնույնն է, սկսում եմ արագ վարել։ Իսկ ոստիկանները, ճանաչելով, որ ղեկին հայտնի Ֆորմուլա 1-ի պիլոտ Նիկոլա Մինասյանն է, չի լինում, որ ներեն։ Երբեմն բախտս բերում է, ավտոտեսուչները ինձ ճանաչում են, դա հաճախ օգնում է հեշտ պրծնել, նկատողություն են անում ու թողնում, սակայն երբեմն ավելի խիստ են վարվում, արդարացիորեն նկատելով, որ եթե ես մրցարշավորդ եմ, ապա պետք է մյուսներից ավելի լավ իմանամ երթևեկության կանոնները, դե նայած թե ում ես հանդիպում։ Նիկոլա, դուք ինքներդ մեքենայի փչանալու դեպքում կարող եք այն սարքել, հասկանում եք մեքենայից։ Այո, պատկերացրեք, վատ չեմ գլուխանում, լավ ավտոմեխանիկ եմ, գիտեմ ավտոմեքենայում ինչն ինչպես է, դե եթե մարզական մեքենան եմ կարողանում կարգի գցել, սովորականը հաստատ կկարողանամ։ Մրցավազքի մեքենան մեկն է, կոնկրետ միայն ձերն է այն, թե մի քանիսն են, ինչպես է դա սովորաբար։ Ոչ, մրցավազքի մեքենան իմը չէ, այն թիմին է պատկանում։ Ինձ այն տրամադրում են 1 կամ 2 տարով, որ մասնակցեմ մրցումներին։ Ցավոք, այն երբեք իմը չի դառնա։ Իհարկե, ես շատ կուզենայի այդպիսի մեքենա ունենալ, բայց նյութական հնարավորություններս չեն ներում։ Այդ Ֆորմուլա 1-ի ձեր ավտոմեքենան ինչ արժի մոտավորապես։ Լեման մրցաշարում իմ վարած բոլիդը, օրինակ, 1.5 միլիոն եվրո արժե։ Դե ուրեմն պատկերացնում եմ դրա վթարը ինչ կարժեն։ Ահավոր թանկ է։ Այդ մեքենաները պատրաստվում են հատուկ պատվերով, մեկ օրինակով, հաշվի առնելով կոնկրետ մրցաշավորդի կազմվածքը։ Մեքենայի յուրաքանչյուր պահեստամասը շատ թանկ արժե։ Դրանցից շատերը ձեռքի աշխատանք են։ Մեկ ավտոմեքենայի հավաքման համար 100-ից ավել մասնագետներ են ներգրավված լինում։ Այդ է պատճառը, որ վթարի դեպքում նորոգելու համար այդքան մեծ գումարներ են անհրաժեշտ լինում։ Այժմ դուք աշխատում եք ավելի շատ Անգլիայում, քան Ֆրանսիայում, որքան հասկացա։ Որն էր պատճառը, որ տեղափոխվեցիք Մեծ Բրիտանիա։
Ավտոմրցավազքը աշխատանք լինելուց բացի նաև իմ սերն է։ Ես այդ տարերքի մեջ եմ ապրում։ Որքան այդ տարերքը բուրըն լինի, այնքան ավելի լավ ինձ համար։ Անգլիան այն երկիրն է, որտեղ այդ տարերքը ավելի բուրն է, քան Ֆրանսիայում։ Այնտեղ մրցարշավորդի համար հնարավորությունները շատ մեծ են։ Ես տեղափոխվեցի Անգլիա, որպեսզի ավելի մեծ հնարավորություններ ունենամ։ Նիկոլայ, ես գիտեմ, որ ձեր սաղավարտը երրագույն է, Հայաստանի պետական դրոշի գույներով է այն։ Ինչ ներնպատակը, միևնույն է, կողքից չեն ճանաչում այդ գույները, դուք եք պարզաբանում, թե դա Հայաստանի սիմվոլն է։ Կարմիր կապույտ նարնջագույն։ Սաղավարտես Հայաստանի դրոշի գույներով ինքս եմ ներկել։ Արել եմ դա, քանի որ շատ մեծ կարևորություն եմ տալիս իմ ծագմանը։ Մեր ընտանիքի կապը էթնիկ արմատների հետ միշտ մեծ է եղել։ Մենք հայերով, ազգականներով փորձել ենք համախմբված լինել և օգնել մեկս մյուսին։ Մեր դրոշի գույները ինձ շատ են դուր գալիս։ Դա փոքրիկ նշան է մարդկանց, որպեսզի հասկանան, թե ով եմ ես և որտեղից եմ սերում։ Դուք օգտվում եք առնքից դրա մասին բարձրաձայնելու, խոսելու, հարցազրույցներում, ելույթներում։ Այո, մարդիկ գիտեն, որ հայ եմ, ազգությունս միշտ նշված է լինում իմ մասին գրված հոդվածներում, նյութերում, միշտ ամենուր ասվում է, որ ես հայ եմ։ Ֆորմուլա 1-ի մրցավարորդների շրջանում, շարքերում, էլի կան հայեր, ազգությամբ հայեր։ Ինձնից բացի մեր ասպարեզում միակ հայը Ալեն Պրոստն է, սակայն ես միակ մրցարշավորդն եմ, որ հայկական ազգանուն եմ կրում։ Պրոստը մեկն է, ումով ես միշտ հիանում եմ, շատ մեծ վարպետ է, լավ ծանոթ եմ Ալենին, տարբեր առիթներով շատ ենք առնչվել, եղել եմ նրա մոտ, սակայն այնքան մտերիմ չենք, որ բաժակի շուրջ նստենք ու զրուցենք պարզելու համար, թե ով որտեղից է։ Ես էլ եմ փնտրում Պրոստի հետ ծանոթանալու առիթը։ Խոստանում եմ, որ կօգնեմ նրա հետ կապ հաստատել, վստահ եմ, նրան էլ այս հաղորդաշարի շրջանակներում անպայման արժե անդրադառնալ։ Ալան Պրոստը համարվում է Ֆորմուլա 1-ի ողջ պատմության լավագույն պիլոտներից մեկը։ Նա աշխարհի քառակի չեմպիոն է։ Ֆորմուլա 1-ի ավտոմրցաշավերում 51 անգամ առաջին տեղն է զբաղեցրել։ 106 անգամ բարձրացել է պատվո պատվանդանին։ Պրոստի անգերազանցելի նվաճումները գնահատելով, Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Միտերանը նրան պատվո լեգիոնի շքանշանով է պարգևատրել։ Սպորտային իր կոկիկ ոճի համար Պրոստը մամուլից պրոֆեսոր մականունն է ստացել։ Ավարտելով ավտոմրցավարորդի իր կարիերան, պրոֆեսորը այժմ զբաղվում է սեփական թիմի գործերով։ Այն կոչվում է Պրոստ Գրան Պրի։ Պրոստը հայ է մոր և ֆրանսիացի հոր կողմից, սակայն ինքն իրեն հայ է համարում։ Պրոստի մայրը, Ռոզա Կարաչյանը, փախստականների ընտանիքում է ծնվել։ 2007 թվականի մարտին Ֆրանսիայի հայ համայնքի բարձրագույն պարգևը, հայկական Սեզար մրցանակը ստանալիս, փառահեղ ավտոմրցավարորդը ասել էր. «Հայաստանի պատմությունը, որ ինձ պատմում էր պապիկս, այժմ իմ կյանքի անբաժան մասն է, և թեև ես չեմ խոսում հայերեն, ես հայ եմ, և դա է ամենակարևորը»։ Նիկոլա, Հայաստանում երբևէ եղե՞լ եք։ Ոչ, ցավոք դեռ չեմ եղել, սակայն հայրս և ընտանիքիս անդամները հաճախ են գնում Հայաստան։ Այնտեղ հանգստանում են ու շատ լավ ժամանակ են անցկացնում։ Աշխատանքիս բերումով ես շատ հաճախ եմ ճամփորդում և չեմ կարողանում նրանց միանալ, բայց իմ առաջիկա ծրագրերի մեջ մտնում է Հայաստան այցելությունը։ Երևանից Փարիզ հասնելու համար ինձ 5 ժամ պահանջվեց, եթե օդանավակայանի ճանապարհներ հաշվի առնեմ 8 ժամ։ Դուք ձեր տեմպերով, մեքենայով քանի ժամում կհասնեիք։ Եթե ֆորմուլայի համար նախատեսված ճանապարհ լիներ, իմ բոլիդով մի 10 ժամում կհասնեի։ Դե լավ, այս անգամ ինքնաթիռով եկեք, վստահ եմ, որ Հայաստանում ձեզ շատ հետաքրքիր բաներ կբացահայտեք ձեզ համար, և բացի այդ առիթ կունենաք ծանոթանալու Հայաստանում ապրող մրցավարորդների հետ, որոնք ասեմ քիչ չեն, թե ֆորմուլա 1-ին չեն մասնակցում։ Ես շատ հայ ընկերներ ունեմ, ամբողջ աշխարհի հայերը ասես իրար ճանաչում են, օգնում են միմյանց։ Երևանում ընկերներս ընկերներ ունեն, նրանք ինձ միշտ հրավիրում են, երբ Հայաստան գամ, անպայման կծանոթանամ այնտեղի մրցարշավորդների հետ, կընտրեմ մի խոստումնալից երիտասարդի և հետս կբերեմ Ֆորմուլա 1։ Ունեք հա կոնկրետ ծրագիր, թե ինչպես կարելի է Հայաստանը ներգրավել այս սպորտաձևին։
Շատ երկրներ, ինչպես օրինակ ժամանակին Վենեսուելան եւ Ուրուգվայը, մեծ ջանքեր են թափում իրենց մրցարշավորդների համար դեպի Ֆորմուլա 1 ճանապարհ հարթելու համար, բայց սա շատ թանկ մարզաձև է։ Մեծ գումարների հետ է կապված։ Ֆորմուլա 1-ին մասնակցելը երկրի համար PR-ի լավ հնարավորություն է։ Կարծում եմ Հայաստանի վարկանիշը կբարձրանար, եթե հայկական դրոշի ներքո պիլոտ մասնակցեր Ֆորմուլա 1-ին։ Ես նման ծրագիր փայփայում եմ հոգուս խորքում։ Ցանկանում եմ գտնել երիտասարդ հայերի, որպեսզի նրանց մարզեմ եւ դարձնեմ աշխարհահռչակ արշավորդներ տարբեր կատեգորիաներում, լինի Ֆորմուլա 1-ը թե մեկ ուրիշը։ Ամեն դեպքում վստահ եմ, որ Մինասյանը վերջին հայկական ազգանունը չէ, որը կհիշատակվի Ֆորմուլայի հաղթողների շարքում, սակայն ես ձեզ մի մաղթանք ունեմ։ Ես շատ եմ ուզում, որ ձեր հաղթանակից հետո մի օր հայտարարեն Նիկոլա Մինասյան Հայաստանի հանրապետություն։ Ես հենց դա եմ ձեզ մաղթում, շնորհակալ եմ։ Սա վերջանիկ կլինի։ Ամեն ինչ կանեմ, որ ձեր ասածը մի օր իրականանա։